Հաջորդ թեման, որին ուզում եմ անդրադառնալ, վերջերս տեղի ունեցած ողբերգական իրադարձություններն են, բոլորիս հայտնի ավտովթարները, որոնց արդյունքում մենք մեծ թվով զոհեր ունեցանք. Բոլորդ գիտեք, որ ոստիկանությունում օրենքի նոր նախագիծ է մշակվել, որի հիմնական նպատակը կարգազանց վարորդներին ընդհանրապես երթևեկությունից հեռացնելն է, այսինքն այն վարորդները, ովքեր պարբերաբար և չարամիտ խախտումներ են թույլ տալիս, նրանք պետք է երթևեկությունից ընդհանրապես հեռացվեն, նախագիծ ազգային ժողովում է և կարծում եմ մենք ազգային ժողովի հետ պետք է քննարկենք, թե ինչ ժամկետներում կարող ենք հնարավորինս շուտ այդ նախագիծը ընդունել, և այս հարցով կարծում եմ կառավարությունը պետք է նաև և ոստիկանությունը սերտորեն համագործակցի հասարակական կազմակերպությունների հետ, և հիշում եք, մի անգամ այդ թեմայով խոսակցություն ունեցել ենք իմ ֆեյսբուքյան եթերներից մեկի ժամանակ, երբ որ հնարավորություն պիտի ընձեռենք համապատասխան ծրագրային ապահովումը, որպեսզի քաղաքացիները նույնպես երթևեկության կոպիտ խախտումները արձանագրելու և դա ոստիկանության ուղարկելու հնարավորություն ունենան, ես տեղյակ եմ, որ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության ներկայացուցիչները հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ արդեն սկսել են այդ աշխատանքը, և ոստիկանությունն էլ տեղյակ է այդ աշխատանքից. Այստեղ խնդիրը պետք է հստակ արձանագրենք, որ քաղաքական կամքը և որոշումը կա, այստեղ այս որոշման տեխնիկական մասը ապահովելն է, որպեսզի այդ գործողությունները համապատասխան ծրագրային ապահովում լինի, որպեսզի այդ գործողությունները իրենք ինչ-որ ընթացակարգով մտնեն սովորական առօրյայի մեջ, բայց պարոն Օսիպյան, մենք այս թեմաներով մի քանի անգամ խոսել ենք, կարծում եմ, որ մենք պետք է արձանագրենք, որ հիմա հատկապես պետք է ճանապարհային երթևեկության նկատմամբ լինի կրկնակի և եռակի ավելի վերահսկողություն։ Իհարկե հասկանալի է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում և հատկապես 2018-19 թվականներին Հայաստանի Հանրապետությունում ավտոմեքենաների քանակի աննախադեպ աճ է արձանագրվել, այսօր աներևակայելի թիվ ավտոմեքենակա Հայաստանի Հանրապետությունում, և մեծ ծավալով ներկրումները շարունակվում են, և դա իր հերթին բերում է մարտահրավերներ, և այդ մարտահրավերներին արձագանքը պետք է լինի հետևյալը, որ ոստիկանությունը ամենակոշտ միջոցները պետք է ձեռնարկի կարգազանց վարորդների նկատմամբ, ամենակոշտ միջոցները, և այստեղ էլի եմ ասում, պետք է հաշվի առնենք, որ վերջին դեպքերը ցույց տվեցին, որ այդտեղ որևէ հանդուրժողականություն չի կարելի ցուցաբերել, որովհետև խոսքը մարդկանց, մեր երեխաների, մեր հայրենակիցների կյանքի անվտանգության և առողջության մասին է։ Պարոն Օսիպյան, ինչ միջոցներ եք ձեռնարկել և ինչ միջոցներ եք պատրաստվում ձեռնարկել այս հարցում շոշափելի փոփոխություն, մինչև օրենքի նախագիծը կընդունվի, ուժի մեջ կմտնի և արդեն գործնականում կկիրառվի։ Շնորհակալություն։ Մեծ արգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, մենք բոլորս ցավում ենք վերջի դեպքով այդ ոստիկանության ողջ անձնակազմը, և ձեր մտահոգությունը նաև բոլորիս տեղին է, պարոն վարչապետ, ես ձեզ ներկայացնեմ վերջի տարիների, որ նմանատիպ դեպքեր եղել են, օրինակ 11 թվականի Արցախի փողոցի վրա մենք 4 զոհ ունեցանք, երի վթարի հետևանքով հրդեհ է բռնկվել, 11 թվականի, 14 թվականի Երևան Գյումրի Հորոմի Խաչմերուկի վրա ունեցանք 7 զոհ ունեցանք նույնատիպ էլի վթարով, էլի հրդեհով, և Երևան Երաս զոդի կամրջի վրա եղավ։ Վստահեցնում եմ ձեզ, պարոն վարչապետ, որ յուրաքանչյուր դեպքով, անգամ հանցագործության դեպքով, այդ թվում ճանապարհային երթևեկության կանոնների խախտման և վթարներով, ոստիկանություն հատկապես այն վթարներով, որոնք ունեն զոհերի հետևանքով,
վթարները։ Մենք ուսումնասիրություններ ենք իրականացնում եւ մենք չենք կարող ֆիզիկապես այն հատվածներում, որտեղ զոհեր ենք ունենում, կոնկրետ վերակարգեր ունենանք։ Կոնկրետ տեսեք դեպքը տեղի ունեցել, կամուրջի վրա տեղի ունեցել, որը անթույլատրելի է, այդտեղ վազանց անել, օրենքով չի թույլատրում, կայանել եւ այլ բացառապես, իհարկե, անգամ եթե վնասված մեքենայ ալնում փչացած, պետք է վարորդը միջոցներ ձեռնարկի կամուրջից անել։ Ես ձեզ ուզում եմ վստահեցնեմ, որ մենք ամեն ինչ անում ենք, ճիշտ է, ասում եմ ամեն ինչ անում ենք, բայց չեմ բացառում, որ մեր գործառույթների մեջ կան թերացումներ։ Բայց ուզում եմ ձեզ մի փոքր տվյալներ բերեմ, պարոն վարչապետ։ Ուրեմն ճանապարհատրանսպորտների հետևանքով պատահարները վերջին 10 տարիներին շարունակում են եւ ոնց որ թե միտում ունեն աճելու, եւ դրա հետ մեկտեղ զուգահեռ աճում են զոհերը եւ վիրավորները։ Օրինակ 18 թվականի ապրիլի 10-ի դրությամբ գրանցվել են 1861 ՃՏՊ, 150 զո, 2736 վիրավոր։ 19 թվականի նույն ժամանակահատվածում գրանցվել են 2203 ՃՏՊ, այսինքն պլյուս 342 դեպքով ավել եւ պլյուս 19 զո ավել։ 69 զո ունենք այսօր ապրիլի դրությամբ, 10-ի դրությամբ ավել եւ 3212 վիրավոր, ինչը պլյուս 476 վիրավորով ավել։ Ներկայացնեմ ձեզ, որ դուք ճիշտ նկատեցիք, որ աննախադեպ մեքենաների հոսք ունենք, ներկրում են մեր հայրենակիցները Հանրապետություն։ Ավտոպարկի շարունակական աճը 17 թվականին ներկրվել է 38,000 տրանսպորտային միջոց, 18 թվականի 73,562, 18 թվականի ամիսներին, 6 ամիսներին 28,954, իսկ 19 թվականի 6 ամիսներին արդեն մենք ունենք պլյուս 25,662, այսինքն ներկրվել է 54,216 ավտոտրանսպորտային միջոց ավել, քան թե 18 թվականի առաջի կիսամյակում։ Եվ այստեղ ես կուզենայի նշել, որ ոչ միայն ոստիկանության գործառույթներով սահմանափակում այս ամենը, պարոն վարչապետ, նաև ճանապարհների վատ լուսավորությունը, տրանսպորտային միջոցների տեխնիկական զնդությունը, աննկատ համակարգը, ձևական բնութագրում կարելի ասել ընդհանրապես բնութ չի կրում, տեղ զնում չի իրականացվում։ Մենք ամեն օր ես ամփոփագրեր են ինձ զեկուցում, որ տրանսպորտային միջոցը մեքենա ուղիղ ճանապարհին կորցրել է երթևեկությունը, կորցրել է կառավարումը եւ ընկել է ձորը, այսինքն դրա հետևանքը ինչ-որ մի դետալ, ինչ-որ մի բան, որը մաշվել է, որտեղ մեր տրանսպորտային միջոցները այսօր թե ավտոշուկայում, թե ներկրողները ընդամենը փայլացնում են արտակնապես, բայց իր բոլոր մասերը գտնում են հնամաշ վիճակում։ Նախկինում դա պարտադիր էր, պարտադիր համապատասխան կետերում անցնում էին, նոր անցելուց հետո թույլատրվում էր շահագործումը։ Կան երկրներ, օրինակ բերում, օրինակ Դուբայում, ցես օրինակ եմ բերում, նայում են, տեսնում են անվադողերը իդեալական վիճակում, նմանատիպ անվադողերին այստեղ կտան շատ բարձր գին կտան, բայց քանի որ ժամկետն անց անվադողի, անգամ չեն թույլատրում, ինքը իդեալական վիճակում է, ժամկետն անց չեն թույլատրում եւ պարտադրում են միջև ինքը, դա կարգի չէ։ Շատ լավ, Մանո Սիպայանս, կարծում եմ, որ հիմնական թեման այն է, այստեղ չկա մի գործողություն, որով բոլոր հարցերը լուծվեն։ Հարցերը պետք է լուծվեն հետևական, տրամաբանված ռազմավարություն և ճանապարհային քարտեզ ունենալու միջոցով, և ես կարծում եմ, անկեղծ ասած, որ այդ միավորների համակարգը դա շատ լավ համակարգ է, որը էականորեն կփոխի իրավիճակը։ Իսկ մնացած հարցերը մեր ռազմավարությունների քննարկման համատեքստում պետք է քննարկել և ունենալ հստակ պատկերացում, թե ինչպես ենք լուծելու այդ հարցը։ Պարոն վարչապետ, դուք ճիշտ եք նկատում, միայն փրկություն այստեղ կլինի շատ արագ բալային համակարգը, այդ միավորների համակարգը կյանքի կոչել և մեկնարկը տալ։ Ձեզ նույնպես վիճակագրություն բերեմ թվային տեսքով, 2017 թվականի 2 միլիոն ավելի խախտում է արձանագրվել, 18 թվականի 1,600,000 և դուք անվել են, սակայն դա չի բերում որևէ դրական արդյունքի, և միայն ու միայն բալային համակարգի մեկնարկը կմեկուսացնի պարբերաբար վտանգավոր խախտում կատարող վարորդներին, իսկ կրկին կատարողին նրանց
դիտելիքները ճանապարհային երթևեկության կամերի բնակավարում նորից մենք որպես քննություն կունենանք։ Շատ լավ, իմ համոզմունքն էնա, որ այդ բանի տուգանելու քաղաքականությունը ինքը ոչ մի էֆեկտի չի բերում, եթե բերում է ընդհանրապես տեղային էֆեկտի, այսինքն բերում է 500 մետրի վրա դեպքերի նվազեցման, եթե բերում է։ Իսկ մնացած հատվածում ընդհակառակը, այնպես որ պետք է երկու ուղությամբ գնալ, դե ընդհանուր ոստիկանության բարեփոխումների փաթեթում մենք ճանապարհային ոստիկանության աշխատանքը և ընդհանրապես ճանապարհային անվտանգության մասով ոստիկանության աշխատանքը պետք է վերագնահատենք, երկրորդը բալային համակարգի ներդրումն է, և երրորդը քաղաքացիական հասարակության հետ համագործակցությունը, որպեսզի քաղաքացիները իրենք էլ հնարավորություն ունենան նաև իրենց նպաստը բերել երթևեկության անվտանգության պահպանմանը։ Պայմանավորվենք, որ այս ուղղությամբ աշխատում ենք, ինչպես նաև արդեն այն ինչ որ պայմանավորվել ենք ուժեղացված ծառայությունները ճանապարհներին, ոչ սթափ վիճակում գտնվող վարորդների հայտնաբերումը, գերբեռնված մեքենաների հայտնաբերումը և այդպես շարունակ։ Բայց սրանք թեմաներ են, որոնք տենց շրջիկ թեմաներ են, ժամանակ առ ժամանակ գալիս են, ստեղ ֆունդամենտալ լուծումներ են պետք։ Խնդրեմ, պարոն Արշակ։ Պարոն Արշակ, ուտեք ավելացնեմ, նաև մենք քննարկել ենք հենց երեք քննարկության նախարարի հետ, նաև տեղեկացնեմ ձեզ և բոլորին, վաղորդական իրավունք ձերբերելու C կետը, C կատեգորիան, այսպես որ ասում են վաղորդները, ներկայումս գտնվում է հանրային քննարկման փուլում։ Այսինքն այսօր ինչ ոնց են ձեր բերում վաղորդական իրավունք, գալիս էին նախկինում ունենք դոսավներ, որտեղ գնում էին որոշակի ժամանակատված սովորում էին, գալիս էին համապատասխան տեղեկանքով, իսկ այսօր գալիս է քաղաքացին, ասում է ես պատրաստակամ եմ, գիտելիք ունեմ համապատասխան, առանց որևէ լրացուցիչ ուսանելու։ Եվ կոնկրետ ցեն մենք մցել ենք, և ցե հետ կապված հաջորդը դա եկետն է, որը կցորդն է, թույլ տալիս որպես կցորդ երթևեկել, ներկայումս սա գտնում է հանրային քննարկման փուլում, իսկ դ կետը քննարկման փուլում գտնվում, կներեք, ցե կատեգորիան, ցե կետը գտնում է ներկայումս հանրային քննարկման փուլում, մենք ուզում ենք սա էլ դարձնել որպես քննություն, ավելի ճիշտ որպես վաղորդը գնա լրացուցիչ դասընթացների C կատեգորիայի, C կետի համար նոր գա քննություն վերաբերյալ։ Շատ լավ, շատ լավ, խնդրեմ, պարոն Արշակյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, խոսք գնաց նաև տեղսնության հետ կապված, կուզենայի երկու բառով ուղղակի նախկինում արված աշխատանքի մասին ասել, լրջագույն աշխատանք է տարվել թե ընթացակարգը պարզեցնելու և թե որոշ դետալների անսարքության դեպքում ուղղակի շահագործումը արգելելու համար, և այդ պարբերական տեղզնության ընդհանրապես թե տրամաբանության, թե հաճախականության, թե կիրառվող միջոցների հետ կապված, և այդ նախագիծը ըստ էության արդեն պատրաստ է, և օնլայն հսկողության և առանց այդ թղթերի տեղզնության կտրոնների փակցման այդ համակարգը ըստ էության պատրաստ է, և կարծում եմ, որ առաջիկայում կդրվի շրջանառության և կընդունվի։ Դա նույնպես բավականին լուրջ մեխանիզմ է, և տարբեր երկրների փորձեր են հաշվի առնվել, կախված թե մեքենայի հնամաշությունից, թե պարբերականությունը, այսինքն եթե մեքենան նոր է, պարբերականությունը տեղզնության նույնիսկ արվում է ավելի քիչ պարբերականությամբ, որոշ դետալներ, օրինակ ղեկային համակարգը, արգելակման համակարգը տրված է ավելի բարձր առաջնահերթություն, և այլն, և այլն, այսինքն բավականին լուրջ աշխատանք է արվել, կարծում եմ, որ այդ ամբողջ աշխատանքը փոխանցվել է արդեն իսկ տարածքային զարգացման և ենթակառուցվածքների նախարարություն, կարծում եմ առաջիկայում կդրվի շրջանառության, և ընդունվելուց հետո մենք կունենանք այդ ամբողջ համակարգը։ Խնդրեմ, պարոն Թորոս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուզում եմ երկու տվյալ ասել և երկու առաջարկ, ունեմն առաջի պատահարով փաստացի մենք ունենք 7 զոհ, որից 6-ը այրվածքներից են և 1-ը ոչ այրվածքներից և 3 ծանր մինչև հիմա վիրավոր։ Այս համատեքստում մինիման առաջարկ եմ ուզում անել, ճիշտ է, դա մեր մասնագիտական ոլորտը չի, բայց շատ եմ լսում, որ պարտադիր դարձնենք գազաբալոնային համակարգը։